Գորիս և Սիսիան համայնքներում գործընկերություն և ուսուցում հասարակական կազմակերպության կողմից մեկնարկվել է Շահագրգիռ կողմերի ընտանիքի պաշտպանության դերակատարներ ծրագիրը։ Այն նպատակ ունի նպաստելու Սյունիքի մարզի Գորիս և Սիսիան համայնքներում սոցիալական պաշտպանության ոլորտի բարեփոխումների գործընթացների իրականացմանը, ընտանեկան աջակցության համագործակցային մոդելի ներդրմամբ և այդ գործընթացներում քաղաքացիական հասարակության կազմակերպությունների սոցիալական աշխատողների դերի բարձրացմամբ։ Ծրագրի մեկնարկային փուլում Գորիս և Սիսիան համայնքներում ԳՈՒՄՀԿ-ն նախաձեռնել էր իրազեկման հանդիպումներ։ Այս ծրագիրը գալիս է նաև առաջին հերթին բարձրացնելու սոցիալական աշխատողի դերը, հա՞։ Սոցիալական աշխատողի դերն է գալիս բարձրացնում, որովհետև ինքը Մինոր ինստիտուտը առաջին անգամ սոցիալական աշխատող որպես մեզ համար դեռ մի 15 տարի առաջ շատ խորթ հասկացություն էր, հա՞։ Եվ զգում ենք, որ ինքը շատ մեծ թափով սկսում է մտնել մեր կյանք, եւ նույնիսկ այս հունվարի 1-ից չէ՞ մեր բոլոր սոցիալական ուրեմն աջակցության մեր տարածքային բաժինների աշխատողները ստատուսով դառան սոցիալական աշխատողներ, եւ հիմա բոլոր տարբեր կողմերով փորձում են իսկապես այս նոր ասենք ինստիտուցիոնալ այս ուրեմն կառույցը փորձում է ավելի հստակ վերաբաշխել, նույնիսկ այս պայմաններ սոցիալական աշխատողի ազնագիրը չկա, պաշտոնական վերջնական հաստատված այս խնդիրներ, այս իմաստով շատ կա։ Եվ գիտեք, որ հասարակական կազմակերպությունները միշտ գալիս են լրացնելու այն բացը, ինչը պետությունը տվյալ պարագայում չի կարողանում կամ տարբեր պատճառներով չի հասցնում դա իրականացնել։ Ծրագրի 10 ամիսների ընթացքում իրականացվող նախաձեռնություններում ներգրաված կլինեն հասարակական կազմակերպություններ, խոցելի ընտանիքներ, սոցիալական ծառայություններ մատուցող պետական տարածքային կառույցների դեպք վարողներ եւ սոցիալական աշխատողներ։ Ակնկալվում է, որ ծրագրի արդյունքում սոցիալական ոլորտում գործունեություն ծավալող կառույցները ձեռք կբերեն բավարար կարողություններ սոցիալական ոլորտի բարեփոխումներին արձագանքելու եւ ընտանիքների հետ սոցիալական աշխատանք իրականացնելու ուղղությամբ։ Գործերում շատ հաճախ այդ տարանջատումը դեռևս չկա, սոցիալական մանկավարժ, սոցիալական աշխատող, գիտենք, որ համայնքապետարանները պարտադիր պաշտոն է դարձել, բայց դեռ չեն պատկերացնում, չկա հստակ աշխատանքային նկարագիր, մեր ծրագիրը կօգնի նաև այդ բոլոր կառույցներին ճիշտ պատկերացում կազմել մեր սոցիալական աշխատանքի մասին, ինչպես նաև եթե կարող ենք նաև պաշտոնի աշխատանքային նկարագիր տալ, այսպես ասած նախագիծ տալ մեր ընկերներին։ Մեր ես դժվար, շատ դժվար աշխատանքի մեջ դեպքի վարումը, որը ընտանիքների բոլոր ռիսկային խմբերի հետ ակապված, եւ երեխաների, եւ տարեցների, եւ կանանց, եւ բազմաթիվ հարցեր է իր մեջ ներառում։ Ես ուրախ եմ, որ այս գործը, այս կազմակերպությունն է ուզում մեզ աջակցել պետական որոշումները կատարածելու, ժողովրդի բարեկեցությունը կարգավորելու, ընտանիքների սոցիալական վիճակը ավելի լավ դարձնելու։ Ծրագրի շրջանակներում կփորձարկվի ընտանեկան աջակցության համագործակցության մոդել։ Մոդելը ինչ է իրենից ներկայացնում, մոդելի էությունը կատարում է հետևյալում. Աշխատանք ունենք 22 շահառու ընտանիք, բացահայտումից սկսած մենք անելու ենք մեր սոցիալական աջակցության տարածքային գործակալության հետ համատեղ աջակցման կենտրոնի աշխատակիցներին դեռյակ պահելով, բոլոր շահագրգիռ կողմերին դեռյակ պահելով, գնահատելու ենք այս 22 ընտանիքների կարիքները, եթե գնահատեցինք, որ մի այսքան խնդիրը, փորձում ենք այս խնդիրը լուծերքան ուղիղ մենք ենք ծառայությունը մատուցում, եթե կարողանում ենք, եթե մեր մասնագիտական աջակցության խնդիրը չպետք է ուղղորդել, ուղղորդում ենք։ Գորիսում և Սիսիանում իրազեկման հանդիպումների ընթացքում քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներն ու սոցիալական ոլորտի աշխատողները կարևորել են նախաձեռնությունն ընդգծելով, որ սա մի նոր հնարավորություն է պետական ծրագրերին աջակցելու իրականացվող աշխատանքներին նոր որակ հաղորդելու առումով։ Ներկայացված ծրագիրը մենք համարում ենք բավականին նպատակային, և մենք պատրաստ ենք համագործակցել այս ծրագրի շրջանակներում, քանի որ մեր գործակալությունը զբաղվում է աշխատանքի տեղավորման հարցերով, ընտանիքներում բնականաբար կլինեն աշխատանքի տեղավորման հարցերով խնդիրներ ունեցող անձինք, և մենք պատրաստակամություն ենք հայտնում մեր աշխատանքի տեղավորման հարցում, ինչպես զբաղվածության պետական ծրագրի շրջանակներում, թեպետ առանց ծրագրերի, բայց աշխատանքի տեղավորման հարցերի վերապատրաստման մենք ունենք մասնագիտական վերապատրաստման, որակավորման բարձրացման դասընթացներ, կարող ենք օգնել նաև այդ հարցերում։ Ուրախ եմ այսօր այս համագործակցության ընտանիքների ամրապնդման ծրագրին մասնակցելու համար։ Հուսով եմ, որ պետական մարմինների, պետական
կառավարական որոշումների իրականացումը ծրագրով նաև կամրապնդի ու կավելացնի իրազեկությունը դեպքի վարման, ընտանիքների կարիքների գնահատման և սոցիալական աշխատողների դերի բարձրացմանը մեր քաղաքում։ Գում ՀԿ-ն ծրագիրն իրականացնում է ներդաշնակ հասարակություն սոցիալական աշխատողների հայկական ասոցիացիա ՀԿ-ի դրամաշնորային ծրագրի շրջանակներում, հանրային խորհրդատվության և հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպության հետ համատեղ։ Ծրագիրն իրականացվում է Եվրոպական միության և ավստրական զարգացման համագործակցության ֆինանսավորմամբ։